ուզում եմ բառացի կարդամ, ստվես գիտական սեմինարով, ոնց որ հենց հիմա վերածվում է հումորային հաղորդման, իրանք արդարադատության նախարարությունը պաշտոնական պարզաբանումը տարածել, թե ինչու որոշակի պաշտոնյաների չի պարտադրվելու պատվաստումը։ Մի դրվագ բերեմ, քանի որ Հայաստանի Հանրապետության վարչապետը ընտրվում է սահմանադրական որոշակի գործընթացների արդյունքում, ըստ էության չունի այնպիսի վերադաս մարմին, որը վերջինիս կազատի կամ կնշանակի այդ պաշտոնին, հետևաբար նրա նկատմամբ այդ հետևանքը ուղղակի կիրառվել չի կարող, որտեղ վերջինիս այս հիմքով չեն կարող ազատել աշխատանքից։ Ես հիմա ճիշտ ասած մասնագիտական արժանապատվության ինչ որ բանը խնդիր կտեսնեմ, թե սա մեկնաբան է, որտեղ սա խայտառակություն է, ու սա պարզաբանել է արդարադատության նախարարությունը, ես ավելի լավ անդառնամ իրանց մյուս խայտառակություններին, որոնք էլի վերաբերում են պատվաստման պարտադրության հետ, թե չէ անկեղծ չեմ կարծի ծաղզսպեմ, շարունակեմ կարդալ։ Ես ուզում եմ առադառնալ մի աղմկահարույց դեպքի, հա, որտեղ շատ կարևոր է, որտեղ ուզում եմ Հայաստանի Հանրապետության բժիշկների համար անեմ մի շատ կարևոր հայտարարություն, որտեղ վստահ եմ, որ իրենք դրա մասին չգիտեն։ Երեկ հայտարարվեց, որ 6 բժիշկ եւ բուժքույր իրար հետ 6 ձերբակալվել են, որովհետեւ դրանք թվով 700 կեղծ պատվաստման սերտիֆիկատներ են բաժանել քաղաքացիներին։ Նախ ասեմ, որ հանրության մոտ այդ պատվաստման արդյունքում չի պավորվելու խայտառակ թեման նորից ակտիվացավ, որտեղ մարդիկ ասում են, իսկ ոնց են որոշել, որ այդ 700 հոգին չեն պատվաստվել, ստուգել են, տեսել են, չիպ չկա, դրա համար հասկացել են, որ 700 հոգին չեն պատվաստվել։ Դա արդյոք մի կողմն է, ասում եմ, ըստ բժիշկներին հիմա այս խոսափողով հայտարել, որ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները նրանց դիտարկում են որպես պետական պաշտոնատար անձինք, որովհետև այն հոդվածով, որ փորձում են այսպես ասած դատեն այդ մարդկանց, դա սուբյեկտները բացառապես պետական պաշտոնատար անձինք են և հորդորում են բոլոր բժիշկներին պահանջել պետական պաշտոնատար անձանց, օրինակ նախարարին, վարչապետին, պատգամավորին հասանելիք բոլոր խրախուսանքի միջոցները պահանջեն պետությունից, սոցպաթետի գումարներից բռնած, մինչև ամեն ինչ, որտեվ մեկնաբանություն տանում է դրան։ Սա առաջին խայտառակությունը և անդրադարձան, հա, և պարոն Ովանդյանը կարծես և պարոն Պետրոսյանը նրան, որ սա իշխանության վստահության հարց է։ Ես ճիշտ ասած խիստ կասկածում եմ, որ Անահիտ Ավանեսյանը կամ Նիկոլ Փաշինյանը, օրինակ, աշխատասենյակում կնստեն ու կմտածեն, որ իսկ միգուցե մենք վատ քաղաքականություն ենք վարում, որ քաղաքացիները, օրինակ, կեղծ պատվաստանյութի սերտիֆիկատ են գնում։ Վստահ չեն մտածում իրանք այդ մասին, այնինչ պիտի մտածեն, որովհետև պատվաստումային քաղաքականություն, այսինքն պատվաստումը խրախուսել միայն դրամատիկական թատրոնի տոմսով, դա ոչ մի ադեկվատ մարդու չի մղելու պատվաստման։ Զավեշտանի մի ուրիշ փաստ եմ ուզում առադառնամ, որ էլի այդ ինքը պրիմիտիվ ամիգուցե թվում, բայց շատ կարևոր է այս։ Օրինակ, Անահիտ Ավանեսյանը մտածել է, միգուցե ժողովրդը լուրջ չի վերաբերվում իր դիտարկումների պատվաստման կարևորության մասով, որտեղ այդ մարդը կապ չունի այդ ոլորտի հետ։ Ինքը իրավաբան է։ Հիմա եթե ես գնամ ու վաղը մասնակցեմ քվանտային ֆիզիկայի վերաբերող ինչ-որ կոնֆերանսի և լուրջ դեմքով անեմ դիտարկումներ, որ SSS դրույթները կարևոր է, ինձ ով լուրջ կվերաբերվի։ Բնականաբար ոչ մեկ։ Ու այդ քաղաքականությունը, որ իրանք հիմա մշակում են, եթե կարելի է դա համարել մշակել կամ իրականացնում են, ամբողջը հակառակ էֆեկտ է տալիս։ Ասեմ ավելին, ես կոնկրետ իմ վրա բերեմ օրինակը, ես իմ այսպես կոչված պարոն Հովանեսյանի հետ ենք դա քննարկում, իմ վարքագծով, որ ես պարբերաբար եթերներում հայտարում եմ, որ դա հակաօրինական, ես ավելի շատ եմ խրախուսում Նիկոլի աջակից մի շարք մարդկանց գնալու պատվաստվել, որտեղ իրանք ասում են, այսի որ հաստատ ասում է վատն է, ուրեմն լավն է, ես գնամ պատվաստվել, քան իշխանությունը, որ իրականում պիտի այդ քաղաքականությունը գրագետ վարի։ Ես իմ մոտ հելը չկա, որպես, չգիտեմ, կրթություն ստացած հասուն մարդ, անկախ ին վերաբերմունքից կամ քաղաքական հասնելից, իմ մոտ որևէ մի անգամ հարցազրույց անգամ չի եղել, որ ես լսեմ ու մտածեմ, ասեմ
բայց կարող է պատվաստումները իրապես ճիշտ է, որովհետև օրինակ ես մարդ այսենց հիմնավոր փաստեր ա բերում։ Ես չունեմ որևէ փաստաթուղթ, որտեղ որևէ տեղ չկա այդ փաստաթուղթը, որ օրինակ պատվաստումները իրապես միա գիտական լուծումներն են, որոնք որ գտնվել են, կամ պատվաստումները իրապես այս դրական ազդեցությունն են ունենալու։ Չկա ինձ հասանելի փաստաթղթեր, որոնք որ ես միջազգային կազմակերպությունների կայքերից գտնում եմ, դա այն է, որ այո, պատվաստում են, այո, իմ մոտ ստեղծում են հակամարմին արեստական, որ ես 6 ամիս ապահովագրվում եմ չվարակվելուց։ Ես կարամ իմ, չգիտեմ, սանիտարա հակահամաճարակային նախարարի տերմինը օգտագործեմ միջոցառումներն իրականացնեմ ու չվարակվեմ, դրա համար պարտադիր պիտի գնամ պատվաստեմ առանց իմանալու այդ պատվաստման, չգիտեմ, հակացությունները կամ այդ պատվաստման հակառակ ազդեցությունը իմ օրգանիզմի վրա։ Դուրս եկեք, բացատրեք ժողովրդին, ասեք, որ այո, դուք պիտի պատվաստվեք, որովհետև սենց է, սենց է, սենց է։ Ճիշտ ասած, հանրային ծառայության մասին օրենքի մի փոփոխություն իրենք ի սկզբանե բերել էին, որ լուրջ դիմադրության արժանացավ մասնագիտական հանրության կողմից պատվաստումների պարտադիրության մասով։ Այդ նախագիծը կարծես մոռացվեց, հիմա բերում են հանրային ծառայության մասին օրենք եւ աշտանկային օրենքի նոր փոփոխություններ, որով եթե 30 օրվա ընթացքում դու ՊՇՌ տեստի վերաբերյալ սերտիֆիկատ կամ պատվաստման սերտիֆիկատ չես ներկայացնում, գործատուն քեզ իրավունք ունի ազատելու, բայց եթե այդ 30 օրվա ընթացքում, ասենք 15-րդ օրը դու դա ներկայացնում ես, գործատուի հետ կոպիտ ասած իրավունքը դադարում է, բայց դու տարվա կտրվածքով իրավունք ունես ընդամենը 50 օր չներկայացնես այդ սերտիֆիկատը, եթե 51-րդ օրը անցավ, գործատուն քեզ ազատում է։ Իհարկե, սա ակնհայտ հակասահմանադրական օրենքը, ես վստահ եմ, որ սահմանադրական դատարանի քննության առարկա դառնալուց հետո, լավ, այդքան էլ վստահ չեմ, հույս ունեմ, որ սահմանադրական դատարանը, որտեղ հիմա այնպես վստահ խոսել ՍԴ-ի մասին նորմալ չի, հույս ունեմ, որ սահմանադրական դատարանը դա կճանաչի հակասահմանադրական։ Ինձ անդադ մեղադրում են, որ ես հակապատվաստումային քարոզ եմ անում եւ այլն, ես հակապատվաստումային քարոզ երբեք չեմ արել։ Ես ինքս էլի խոստովան եմ իմ կոլեգաների, որ ես չեմ հասկանում այդ պատվաստումը լավա թե չէ, որովհետև ես բժիշկ չեմ, բայց այնուամենայնիվ իմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու հանդեպ նկատմամբ չի վարվում այսի քաղաքականություն, որովհետև ես համոզվում պատվաստումների լավ կամ վատ լինելու մեջ։ Նույն առողջապահության նախարարը ասացիք, որ հայտարարում էր, հետո ոնց որ իր հայտարարությունից հետ կանգնեց, դա նույն դեպքն էր, երբ նա կառավարության նիստին ասենց բավական պնդաճակատ հպարտությամբ պնդում էր, որ տեստերի հանձնման վերջնաշապքետը դա հոկտեմբերի 1-ն էր, մինչև մենք բարձրացրեցինք մեծ ամուք եւ ինքը ստիպված եղավ խոստովանել, որ ոչ թե հոկտեմբերի 1-ն, այլ հոկտեմբերի 14-ը, ասեմ ավելին, դաժե հոկտեմբերի 19-ը, եթե ասենց լավ դնենք ու հաշվարկենք։ Եվ հաջորդ կառավարության նիստին, որտեղ ինքը իրապես պետք է հայտարարեր, որ ոչ թե հոկտեմբերի 1-ն, այլ ինքը միտումնավոր մանիպուլացրել է ժողովրդին, այլ հոկտեմբերի 14-ն, այդ տիկինը կառավարության նիստին չկար։ Մի ուրիշ հարցի եմ ուզում առանձնանալ, խոսում է, որ սա իրականացվում է սանիտար հակահամաճարակային միջոցառումների շրջանակում։ Հիմա ես որպես աշխատանքային օրենսգրքով աշխատող անձ, ավելի հեշտ սանիտար հակահամաճարակային միջավայրը ստերիլ կպահեմ, երբ որ ես գնամ աշխատանքի ու վերադառնամ տուն, թե երբ որ ես ստիպված լինեմ ամսական 3 անգամ այցելել մի հաստատություն, որտեղ հիմնականում կովիդով հիվանդ մարդիկ գնում են տեստավորման, ես որտեղ կունենամ ավելի շուտ վարակվելու հավանականություն, բնականաբար ամիսը 3 անգամ տեստավորման գնալու։ Ու այդ որ անվճարը պատվաստումը տեստերը վճարովի են եւ այլն, անընդհատ բերում են ամբողջ աշխարհի օրինակ ու անընդհատ բերում են այդ Չեխիայի Հանրապետության մի այդ նախադեպային օնքը, որը որևէ կերպ հասկացանք, որ դա պատվաստումների է վերաբերվում, բայց չի կարելի դնել ու ասել, որ եվրոպական դատարանը այո ճանաչել է, որ պատվաստումների պարտադրությունը օրինական է։ Հիմա մի էդի կայք կարելի է մտնել հանգիստ, տեսնել, որ կովիդի վերաբերյալ մի շարք գործեր կա, որոնք կոմունիկացվել են, բայց դրանց մասով չկա որևէ որոշում։ Եվ պարոն Հովանեսյանը նշեց արդեն, որ մի էդը իր որոշումները կայացնելուց խստորեն հաշվի առնելու նաև ԵԽԽՎ բանաձևերը։ Հիմա բերել հարությանը մոլորեցնել, մի հատ էլ սարքել դամահակ, որ անիմաստ ավել լավա պատվաստվեք, որտեվ հետո որ հասնեք մի էդ, մի էդը դա ճանաչելա, օրինական էլի հերթական ապիկար քաղաքականությունն է, որը իշխանությունները փորձում են ուղակի վարեն հարության նկատմամբ։ Էլի եմ ասում, իրականացրեք MC քաղաքականություն, որ հասարակությունը հասկանա, որ այո, պատվաստումը ճիշտ է։
Ես չգիտեմ, որ մենք հիմա անգամ սոց հարցում անենք ներկաներից, դες ես ցենց բոլորս միասին ով կարողանա հիմնավորել թե պատվաստումը ինչի ալավ կամ ինչի վատ։ Որովհետև մենք չունենք նորմալ կոմպետենտ պաշտոնյաներ, ովքեր վարում են գրագետ հակա կովիդային քաղաքականություն։ Հիմա տեստերը սարքելու են 3 անգամ պաշտոնյաների նկատմամբ արել են բացառություն, ոչ թե նրա համար իրապես, որ այդ պաշտոնյաները չունեն վերադասներ, ում այդ վարչապետին կարողա գործից ազատի կամ ՄԻՊ-ին կարողա գործից ազատի, այլ որովհետև 2022-ին հայտարարել են, որ պատվաստման 3-րդ դեղաչափն է պարտադիր։ Այս դեպքում բնականաբար այս մարդկանց համար կան բացառություններ, իրանք եթե անգամ 2-ը պատվաստվել են, 3-րդը այլևս չեն պատվաստվելու։ Որտեղ նույն Անահիտ Ավանեսյանը արդեն մի քանի անգամ հարցազրույցներում այսենց հայտարարել է, որ այո, որոշ դեղա պատվաստանյութերի մասով 3-րդ դեղաչափը պարտադիր է։ Հետո դառնալու է 4-րդը պարտադիր, հետո 5-րդը։ Ու տենց միջով հասկանանք, թե բնակչության որ հատվածն է գոյատևում։ Ես ուզում եմ էլի առիթը օգտագործել եւ կոչանել եւ վարչապետի աթոռը եւ արդարադատության նախարարի աթոռը եւ առողջապահության նախարարի աթոռը ծանրաբեռնած անձանց իրականացրեք իրապես այնպիսի քաղաքականություն, որպիսի հասարակությունը կարողանա իր համար հստակ որոշում կայացնել՝ պատվաստումը լավ է, թե պատվաստումը վատ է։ Եթե իրապես պատվաստումը միակ գիտական ճիշտ լուծումն է COVID-ի դեմ կամ չմահանալու դեմ, որի մասին հայտարարում են թեպետելիամ ասում, իմ համար առնվազն չկա համապատասխան կոմպետենտ միջազգային կառույցների որոշումներ, որ դրանք այո իսկապես կարևոր են, ել չեմ ասում պատվաստանյութերի կլինիկական փորձակումների կամ փորձակնությունների վերաբերյալ որոշակի նյութեր, այնուամենայնիվ վարեք այդ քաղաքականությունը այնպես, որպեսզի ես մյուսը հասկանամ, որ այդ պատվաստումը իրապես օգտակար է։ Հիմա բերեք, դնեք, ստիպեք, պատվաստեք, հիմա հայտարեցիք այդ 700 հոգին կեղծ են ստացել, 6 հոգու ձերբակալեցիք, մեկը գտնելու են տարբերակ այդ կեղծ պատվաստանյութի վկայականը հանելու կամ ինչ-որ այլ տարբերակով գնալու, թեստավորման թղթեր են կեղծելու, այսօր 21-րդ դարում QR կոդ կեղծելն էլ անգամ վարկյանի հարց։ Մի ստիպեք, որպեսզի ժողովուրդը գնա զարդուղի ճանապարհով, եթե իրապես իհարկե ձեզ հետաքրքրում է հանրության առողջական վիճակը, ինչի մասին է խիստ հասկացում եմ, բայց գոնե իրականացրեք այնպիսի քաղաքացում, որ մարդը հասկանա, որ այո, ես պիտի գնամ պատվաստման։ Քանի դուք դա ձեզնից հասնող պարտավորությունները չեք կատարել, դուք իրանք չունեք հանրության համար դնել հակասահմանադրական պարտավորություններ։ Իրականացրեք ձեր պարտավորությունը, ստիպեք դիմացինին, որպեսզի վերջինս էլ իր պարտավորությունը պետության հանդեպ կամ ձեր հանդեպ իրականացնի։ Քանի որ դարձ չեք արել այս, մի ստիպեք հարությանը գնալ եւ իր ուսանին վերցնել այսի պարտավորություն, որը կրելու պարտականություն վերջինս իրապես չունի։ Հավատացեք անգամ այս պաշտոնյաների բացառությունը, էլի բացասական ազդեցություն է հարության մոտ։ Եթե դու դնեիր եւ ասեիր, ոչ բոլորը պետք է անխտիր պատվաստեն, հատկապես որ այդ քո պատգամավորները, ինչ որ նախարարները անթար պատվաստում են, այդ նկարները տնում են, իբրինակ մինեն երևելի կշիռ ունեցող հանձինք են, որ ես տեսնեմ, որ լուլուն պատվաստվել է, ես վազելու եմ գնամ պատվաստեմ, դա քաղաքականություն չի, որ իրականացնում են։ Քաղաքականությունը, ես կարամ օրինակ մի պրիմիտիվ բան ուշեմ, ասենք եթե առաջինը պատվաստվեին, ես մեր բնակչության մենթալիտետն եմ ասում, թե առաջինը պատվաստվեին բոլոր պաշտոնական անձինք եւ դրանից հետո պատվաստումը դառնար վճարովի, հավատացեք հանրության կեսը պատվաստվելու էր։ Պրիմիտիվ քաղաքականությունն է, որ կարելի է մշակել, եթե դու ասենք ժամանակ չունես նստել եւ բացատրել քո քաղաքացուն, որ դա պետք է։ Քանի դու դա չես արել, ինձնից քո ցանկացած հակասահմանադրական պահանջ օթա, ես դա չեմ անելու։ Անկամ եթե դու ինձ դա ստիպես, ստիպելով որևէ բանի չես հասնելու, այսինքն անկամ կովիդի դեմ պայքարը միևնույն է համարվելու է տապալված։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան։ Իսկապես խնդիրը հանրության հետ աշխատանքի